Դեկտեմբերի 7-ը Հայաստանի պատմության ամենից սև էջերից է։ 25,000 զոհ, 500,000 անօթևան, փլատակների տակից հանված 45,000 մարդ, 120,000 տար հանված, ավերված 11 քաղաք, 58 գյուղ, մոտ 10 միլիարդ դոլարի նյութական կորուստ։ Սա Հայաստանի համար այնպիսի աղետ է, որ նույնիսկ նյութական կորուստների լիարժեք վերականգնման դեպքում մշտապես իր մասին հիշեցնելու է որպես սև հիշողություն։ Թերևս աղետի ժամանակաշրջանը և մասշտաբները հիմք դրեցին դավադրաբանական բազմաթիվ տեսությունների, հայ ժողովրդի դեմ կիրառվել է գաղտնի զենք։ Սակայն այս տեսությունների ամենից խոցելի կողմն այն է, որ այդ գերգաղտնի զենքն այլևս ոչ ոքի դեմ չկիրառվեց։ Փոխարենը հայտնի է, որ հայկական լեռնաշխարհը երկրագնդի ամենից երկրաշարժային հատվածներից է։ Կործանիչ երկրաշարժի մասին ամենահին վկայություններից մեկը պահպանվել է Մովսես Խորենացու գրքում։ Ավերիտ երկրաշարժից 3 անգամ կործանվել է Անին, 1 անգամ Դվինը։ 1679-ին ավերվել է Գառնիի տաճարը։ 1840 թվականի Արարատյան երկրաշարժի ժամանակ Արարատ լեռից պոկվել է հսկայական մի լեռնազանգված և փլուծվել Ակորի գյուղի վրա։ Իսկ ցնցումներն զգացվել են ողջ Փոքր Կովկասում։ Երկրաշարժից փլուծվել է Տաթևի վանքը։ Խորհրդային իշխանության տարիներին մինչև Սպիտակի երկրաշարժը աղետը 2 անգամ պատուհասել է Հայաստանը՝ 1926-ին Գյումրիում և 1968-ին Սյունիքում։ Առաջին երկրաշարժից Գյումրիում ավերվել է 44 բնակավայր։ Թվարկված օրինակներից կարող է թվալ, որ հայ ժողովուրդը պատմական մեծ փորձ ու գիտելիք ունի ավերիչ աղետների մասին, սակայն այն, ինչ կարելի է տեսնել Հայաստանի քաղաքներում, բնավ չի խոսում դրա մասին։ Նախ 1988-ից հետո ընդունված այն նորմի մասին, թե շենքերի հարկայնությունը պետք է սահմանափակվի, 10 տարի անց այլևս ոչ ոք չէր հիշում։ Ապա կոնկրետ Երևանի կենտրոնում փաստորեն չկա այնպիսի շենք, որի հիմք նկուղները փորված չլինեն, իսկ շենքի գլխին էլ նոր հարկեր ավելացված չլինեն։ Եթե սրան հավելենք այն, որ բնակիչների մեծամասնությունը ամեն վերանորոգման հետ իր պարտքն է համարում պատեր քանդելը, ապա պատկերն առավել ամբողջական կդառնա։ Ինչ վերաբերում է հին շենքերին, նախկինում կառուցված շենքերին, այսօր մեր երկրում առաջնայնությունները հաշվի առնելով ծրագրեր են մշակվում այդ շենքերը ամրացնելու ուղղությամբ։ Սպիտակի աղետից 1 տարի անց Կալիֆոռնիայում տեղի ունեցած ավելի ուժգին երկրաշարժը ընդամենը 67 մարդու մահվան պատճառ դարձավ։ Միշտ էլ կարելի է եւ անկեղծ ասած ավելի հեշտ է աղետի ամբողջ պատասխանատվությունը թողնել գերգախտնի զենքերի եւ դաժան ճակատագրի վրա։ Շատ ավելի դժվար է պատմությունից դաս սովորել եւ զսպել ախորժակը, մանավանդ որ աղետը սրբում է պատասխանատվության խնդիրը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։